Պետք է ասեմ, որ անգղները կարգավանորեն երկու սենց մեծ խմբի են բաժանվում, ոնց որ հին աշխարհի անգղները, այսինքն Եվրասիա, Աֆրիկա, այդ մասինը, և Ամերիկայինը. Իրենք իրերից մեկը մյուսից տարբերվում են, բացի ուրեմն անատոմիական ինչ-որ հատկանիշներից, հա, ենթադրում եմ, որ նույնիսկ կարգավանորեն են իրենք իրարից տարբերվում, այսինքն են Ամերիկայի անգղները, ոնց որ այս կոնդորն է, հա, իրենք ընդհանրապես գիշատի թռչուններին չեն պատկանում, այլ պատկանում են արագիլանմանների, ուղղակի էվոլյուցիայի ընթացքում իրենք ինձ են ձևա, քանի որ լեշով են սկսել սնվել, իրենք ինձ են ձևափոխվել, որ իրենց արտաքինը նմանվել է մյուս լեշակերպությունների, մեր այս մեզ սովոր անգղ. Մեզ մոտ ապրում է 4 տեսակի անգղ. Սա սպիտակագլուխ անգղն է, որի թևերի բացվածքը հասնում է 2 մետր 80 սանտիմետրի, մորուքավոր անգղը, որի թևերի բացվածքը նույնպես հասնում է 2.8 մետրի, սև անգղը, որը մեր ամենամեծ գիշատիչ թռչունն է, որի թևերի բացվածքը 3 մետրից անցնում է, այսինքն որպեսզի ձեզ պատկերացում տամ, այ այս անգղը, թևերի բացվածքը սև անգղը. Եվ գիշանգղը, որը մեր Հայաստանի անգղներից ամենափոքրն է, իր թևերի բացվածքը հասնում է ամենաշատը 1 մետր 80 սանտիմետր։ Որ տեսակ հիմնականում անգղները մեծ թռչուններ են։ Եվ այդ մեծ լինելը ունի կոնկրետ նշանակություն, ունդա հենց մեզ չի էլ, ուզում ես հենց ամենա մեծը լինի թրթուները, ինքը ունի կոնկրետ նշանակություն, դուք երևիտ բոլորդ գիտեք, որ անգղները սնվում են լեշով, իրենք ակտիվ որս չեն անում, իրենք ուղակի հնտրում են սատկած կենտանիների, և սատկած կենտանիները, այդ լեշը, իրենք ամեն տեղ չէ, որ սենց հանդիպում են, չէ, մենք որ դուրս կանք դաշտ, մենք լեշը տշելով սենց չենք կլով, չէ, ինքը հանդիպում է հազվագյուր, իսկ դա նշանակում է, որ անգղները պետք է հնարավորություն ունենան երկար ժամանակ սոված մնալու, երբ որ իրենք չեն կարողանում այդ լեշը գտնել։ Իսկ դա նշանակում է, այդ սոված մնալը, երկար ժամանակ սոված մնալը ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ իրենք պետք է քիչ էներգիա ծախսեն, չէ։ Հիմա նայեք, էներգիա ծախսելու մի մասը, զգալի մասը, դա ջերմամեկուսացումն է։ Գիտեք, որ թռչունները ունեն ոնց որ մարդիկ, ոնց որ կատնասումները ունեն կայուն ջերմասճան, չէ, մարմնի ջերմասճան, և այդ իրենց մարմնի ջերմասճանը իրենք պետք է կարողանան ապահովել։ Հիմա նայեք, երբ որ մարմնի զանգվածը այս մարմինն է, չէ, ինչ-որ, ինքը մեծանում է, իր զանգվածը մեծանում է իբրև խորանար, իսկ մակերեսը, որը որ այդ ջերմությունը տալիս է, մեծանում է որպես քառակուսի, այսինքն համեմատաբար զանգվածի մակերեսը փոքրանում է, ստացվում է, որ իրենք զանգվածը, այսինքն այն մասը, որը որ պատասխանատու է ջերմությունը արտադրելու համար, իրենք մեծացնում են, իսկ այն մասը, որը որ պատասխանատու է ջերմությունը դուրս տալու համար, իրենք փոքրացնում են համեմատաբար, դրա համար իրենք հիմնականում մեծ թռչուններ են, համենայն դեպս նրանք, ովքեր որ ում
կերը, այդ մեծ լեշը հանդիպում է հազվադյուր։ Հա, նույն տեսակի հյուսիսային պոպուլյացիաները ավելի մեծ են։ Բացի դրանից, էլի լեշը փնտրելու ընթացքում իրենք պետք է ակին էներգիա ծախսեն, չէ՞։ Հիմա եթե իրանք օգտագործեին թափահարող թռիչք, իրենք ավելի շատ էներգիա ծախսեն, քան եթե օգտագործեն ճախրող թռիչք։ Դրա համար հիմնականում անգղները ճախրում են։ Եվ դա շատ լավ երևում է այն երկրներում, որոնք ունեն կոնտինենտալ կլիմա, այսինքն գիշերը ավելի հով է, անհամեմատ ավելի հով է, քան ցերեկը։ Ոնց է դա երևում անգղների վարքագծի վրա, որ իրենք չեն սկսում իրենց որսը կամ հնտրտուկը առավոտյան ընդառաջ ժամը 8-ին, այլ իրենք սպասում են, երբ որ օդը կտաքանա, որպեսզի իրենք կարողանան օգտագործել օդի տաք հոսանքները եւ սկսեն ընտրելը։ Դրա համար հիմնականում անգղները ունեն մեծ եւ լայն թևեր, որոնք որ ապահովում են այդ մակերեսը օդի տաք հոսանքները բռնելու համար։ Հա, այնտեղ անգղ չկա, միգուցե նույն պատճառով, այսինքն հիմա հաջորդ հարցը, իրենց ոնց տեսակ 4 տեսակի անգղներ, իրենք զգալիորեն մեկը մյուսից տարբերվում են, եւ իրենք մեկը մյուսից տարբերվում են շատ լավ իրենց գլխի ձևով եւ մանավանդ կտուցի ձևով։ Ինչի՞։ Իրենք բոլորը սնվում են լեշով, չէ՞։ Բայց իրենք կարողանում են այդ լեշը իրար մեջ բաժանել, որպեսզի մի տեսակը մյուս տեսակի հետ չմրցակցի։ Բայց բաժանում են ոչ թե ասենք մեկը չալաղաճն է դեղ սիրում, մյուսը մատերը եւ այլն, այլ մյուսը ոտքերը խաշ է դնում, այլ ուրիշ ձևով են բաժանում։ Նայեք, սև անգղը ունի ամենամեծ և հզոր կտուցը անգղների միջև։ Ոնց եք կարծում, որ ինչն են ուտում այդ մարմնի, սատկած մարմնի մեջ, ինչպես։ Իրակտուցը այդքան ընդհանրապես չկա այդպես թրջում, որ իրակտուցը լինի այնքան ամուր, որ կարողանա ոսկորը կոտրի, եթե միտքը եմ է։ Բայց պատկերացրեք էլի, այն որ ասում են եզի կաշի, թե կոմեշի կաշի, չէ, որ մարդը սենց հաստակաշի է լինում, իրանիչոր տենց բան է, չէ ասում։ Այսինքն այդ կաշին ինքը արդեն բավականին պինդ բան է, որ իրեն ճղելու համար մեծ և հզոր կտուց է։ Կաշին և միսը դա սև անգղի մասն է։ Սպիտակագլուխ անգղը ունի երկար վիզ և համարյա հետուր չունի գլխին և վզին։ Ոնց է կարծում, որն է նրա մասը։ Ներքին օրգանները, ճիշտ է, ինքը մտցնում է իր գլուխը խորոչի մեջ և սնվում է ներքին օրգանները։ Իսկ ինչ է մնում մոլուկավոր անգղին։ Ինքը ունի ամենամեծ բերանի բացվածքը անգղների միջև։ Ինչ։ Ոսկորները, բայց ոչ թե մեծ հաստ ոսկորները, որոնց որ պետք է կտուցով ընդարեն կոտրել, այլ հակառակը փոքր ոսկորները, որոնք որ ինքը կարողանում է կուլ տալ։ Բայց մեծ ոսկորները հոչեն փորել։ Մի բան պետք է, չէ՞, դրանց հետ անել։ Եվ մոլուկավոր անգղը գտել է ձևը այդ մեծ ոսկորները կոտրելու։
բարձրացնում է վերև եւ գցում է քարերի վրա։ Մինչև 15 անգամ ինքը կարող է, ասենք, մի ոսկորի վրա տանջվի։ Ինչի՞, որովհետեւ ինքը էներգիա չի ծախսում դրա վրա։ Տակ հոսանքով բարձրանում է, գցում է բանանելով, սավառնելով իջնում է։ Նորից ճախրերով բարձրանում է, սավառնելով իջնում է։ Անդղները ունեն տարբեր տիպի ստրատեգիա, ոնց որ այդ լեշը փնտրելու, եւ դա ազդում է իրենց սոցիալական վարքագծի վրա։ Կան անդղներ, որոնք խիստ տարածքային են, այսինքն ամեն մի զույգը ունի իր տարածքը եւ պահպանում է այդ տարածքը մյուս հարևաններից, իր տեսակի մյուս զույգերից։ Մորուկաորանգը այդպիսի տեսակներից է։ Ոնց ցույց տվեցին հետազոտությունները, որոնք որ հենց Կովկասում են արվել, Վրաստանում։ Ուրեմն մորուկաոր անգղի տարածքները 10-ից 20 կիլոմետր շարավիրով։ Այսինքն ամենամոտ հարևանը կարող է լինի 20-ից 40 կիլոմետր հեռավորության վրա։ Դա լավ հարևանն է։ Սպիտակագլուխ անգղները ընտրել են ուրիշ ստրատեգիա։ Իրենք փնտրում են բոլորը առաջինը իրենք հենց բնադրում են բոլորը միասին, հա, մեծ կամ փոքր կաուտներով են բնադրում։ Բացի դրանից նրանք նաև կերն են փնտրում միասին։ Իրենք փնտրում են կերը 2-ից 3 կիլոմետր բարձրությունից զննելով մեծ տարածքը, հա, իրանց այդ բարձրությունը պետք է, որպեսզի իրենք կարողանան մեծ տարածք տեսնել։ Եվ քանի որ իրենք ունեն շատ սուրտ տեսողություն, ապա հեշտությամբ այդ բարձրությունից տեսնում են մեծ սատկած կենդանիները, ոչխարները, կովերը, եղինդները, այծերը եւ այլն։ Երբ որ նրանք հայտնաբերում են այս լեշը, իրենք կտրուկ նետվում են դեպի այդ լեշը։ Եվ սա հատուկ թռիչքի ձև է, որը որ տեսնում են մյուս անգղները։ Հենց որ իրենք տեսնում են, իրենք գնում են այդ ուղությամբ։ Եվ հանկարծ, չգիտես որտեղից, հայտնվում է 20, 30, 50 անգղ, որոնք որ չես պատկերացնում, թե ոնց հայտնվեցին այդ լեշի մոտ։ Ոնց ինձ վերջերս չեմ հիշում մով ասեց, ես արդակ էի բարձրացել, 30, չէ, 50 հատ անգղ եմ տեսել այնտեղ։ Կյանքում տենց բան տեսած չկա այն։ Հա։ Ինչպես։ 20 կիլոմետրից դեռ։ Հա, ընդ որում այն թռչունները, որ գնում են այդ 20 կիլոմետրից, հա, իրանք տեսան են մյուսը գնացին։ Մյուս թռչունները սրանց են տեսնում ու շարժվում են, ասես, բանը գնում են։ Իրենք ունեն շատ հետաքրքիր առանձնահատկություններ, մեր տեսակներից երեքը բնադրում են բարձր ժայռերի վրա, սև անգղը բնադրում է ծառերի վրա, հիմնական խոսովի արգելոցում։ Մեր անգղներին հիմնականում սպառնացող վտանգները դա որսագողությունն է։ Նախկինում հիմա էլ չկա, հիմա դա դադարել է։ Բայց նախկինում, ուրեմն, մեր կենտանաբանական այգին գնում էր անգղներին տեղի բնակչությունից, եւ ահագին մարդ ինչ որ ձևով բռնում կամ, ասենք, թակարդներով բռնում լեշի վրա կամ բներից էին գողանում, ոնց որ, ասենք, սև անգղին, հա, որովհետեւ ինքը ծառերի վրա էր բնադրվում եւ հեշտ էր այդ ծառերը բարձրանալը, եւ բերում էին, վաճառում էին կենտանաբանական այգին։ Հիմա, երբ որ պարոն Ռուբեն Խաչատրյանը դարձավ տնօրենը, այդ պրակտիկան դադարեց ընդհանրապես։
բայց հիմա կենտրոնաբանական այգում կա ահագին անգղներ, որոնք որ սկզբունքորեն իրենց պետք չեն, հա, դարենք իրենց պետք է մի երկու զույգ սրանից, մի զույգ նրանից, մի զույգ մորուքավոր անգղ, մի զույգ դիշանգղ կոլեկցիայի համար, իրենց անհրաժեշտ չի այդքան մեծ քանակությամբ թռչուններ։ Չնայած կենտրոնաբանական այգում այս պրակտիկան դադարեց, բայց գիտեք, այնտեղ ռեստորաններում, բացօթյա մանավանդ ռեստորաններում շատ են սիրում բանի, վանդակի մեջ ունենան արծիվ։ Հաճախ անգղները հայտնվում են այդպիսի վանդակներում, բացի դրանից, ուրեմն մեր ժողովուրդը շատ է սիրում խրտվիլակներ ունենալ, թևերը բաց արծիվ, բանի վրա, հեռուստացույցի վրա կանգնած, զառերը ճանկերի մեջ, այն դա։ Եվ դա ոնց որ ստեղծում է պահանջարկը, որը որ որսագողերը ինչ որ ձևով փորձում են բավականացնել։ Եվ այդ դա խիստ ազդում է անգղների պոպուլյացիայի վրա։ Ինչի՞։ Որովհետև նայ, մորուքավոր անգղ մենք Հայաստանում ունենք ընդամենը 9 զույգ, 18 թռչուն, 18 հոգի որոզի խրտվիլակ, հերիքի, որ մենք բան չունենանք, մորուքավոր անգղ չունենանք, հա։ Նույնը վերաբերվում է գիշանգղին, որը 40-ից 60 զույգ է Հայաստանում վերջի գնահատականներով, նույնը վերաբերվում է սև անգղին, որից 7-8 զույգ է Հայաստանում բնադրում, մի քիչ ավելի լավ է վիճակը սև անգղից, մի քիչ ավելի լավ է վիճակը սպիտակագլուխի, որը մոտ 40 զույգ ունենք մենք։ Եվ այդ, բայց իրենք քիչ են, ամեն մի անհատը շատ կարևոր է պոպուլյացիայի համար։ Մենք անգղների մոնիտորինգը կատարում ենք 2002 թվականից սկսած, այսուհետ 2002-ին, 3-ին մենք կատարեցինք գույքագրումը, որպեսզի տեսնենք, որից քանի զույգ որտեղ ունենք, հա։ Բոլոր բները չէ, որ կարողացանք հայտնաբերել, մանավանդ գիշանգղինը, հլա կան տեղեր, որտեղ որ մենք գիտենք, տեսնում ենք թռչունների թռնելով, բայց բները դեռ չեն հայտնաբերվել։ Եվ դա թույլ տվեց որոշակի միջոցներ ձեռնարկել արդեն, հա, ահագին տարածքներ, որոնք որ նախկինում պահպանված չէին, իրենք դարձան պահպանված, եւ դրա զգալի դրա բացատրության հիմնավորման զգալի մասը կազմում էին հենց անգղները։ Բայց երբ որ մենք կատարում ենք իրենց մոնիտորինգը, ասենք տարեստարի, դա թույլ է տալիս ոչ թե միայն տեսակների վերաբերյալ անել հետևությունները, այլ նաեւ ընդհանուր էկոհամակարգի, որովհետև իրենք գտնվում են կերակրային շղթայի բարձր դիրքերում, և եթե կա ինչ-որ թունավորում շրջակա միջավայրի, հա, ապա այդ թույնը կուտակվելով հասնում է վերևի շղթայի վերևի մասը, և միանգամից ազդում է անգղների վրա։ Դրա համար իրենց մոնիտորինգը կարևոր է, համ տեսակները պահպանելու համար, համ միջավայրի մասին հետևություն անելու համար։